Եվ այսպես ուշադրություն, իսկը կա սենսացիա։ Պարսից, Ծոցից, Սևծով, Սյունիկը տիրախավորելու միուս պատճառը։ Իրանի ժողովարների եւ Խաղաղաշինության նախարարության տրանզիտի, Arrestraignment եւ կառուցվածքների վարչությամբ պետ Ամին Թարֆան, Իրանական Մեհեր լրատվական գործակալությանը տված հartzazrutyum անդրադարձել է ապրիլի 19-ին Հայաստան կատարած այցին։ Այդ այցի ընթացքում Երևանուն տեղի է ունեցել քննարկում որը կապված է եղել Պարսից ծոց Սևծոց Միջանցկի նախաձեռնության հետ։ Իրանցի պաշտոնյան մասնակցել է Երևանում տեղի ունեցած Պարսից ծոց Սևծոց տրանզիտ վերջնական համաձայնագրին նվիրված համաժողովին, որին հերավար մասնակցել են նաև Վրաստանի, Բուլղարիայի եւ Հունաստանի ներկայացուցիչները։ Մոտ ապագայում նախատեսվում է Միջանցկի վերաբերյալ համաձայնագիրը ստորագրում, որը հավանաբար կլինի Բուլղարիայում։ Այս տեղեկությունը մնացել է Հայաստանում ներքահայացական կրկերի, մասնավորապես Սյունիքի շուրջ Հայտնի զարգացումների աղմուկի տակ։ Այն դեպքում, երբ այն ոչ միայն ինքնին ģեր կարևոր նշանակություն ունի ռեգիոնի եւ Հայաստանի համար, այլ գուցե նաեւ որոշակի բանալիներից մեկն է այն ամենի ինչ ցավալում կամ սադրում են որոշ ուժեր Սյունիքի շուրջ։ Հայաստանում տեղի ունեցած քննարկման ֆոնին կա մեկ այլ հետաքրքիր տեղեկություն։ Այդ քննարկման ֆոնին է ոչ միայն Հայաստանի վարչապետ Փաշինյանի այցը Սյունիկ, այլ նաֆոնին տեղի ունենում Հայաստանում ԱՄՆ-ի դեսպան លին Թրեյսի այցը Սյունիկ, որի ընթացքում նա հանդիպել է Սյունիկի թե մարզային, թե համայնքային ղեկավարների հետ քննարկել զարգացման հարցեր։ Սյունիկի տնտեսական հերանակներին ամերիկյան օժանդակության խնդիրներ։ Արևելույթ Ար այդ այցը քիչ է ասոցացվում այ Պարսից ծոց Սևծովի Միչանսկի գաղափարին, որը 2016 թվականից առաջ քաշում է Թեհրանը։ Իրանանում, սակայն այս տեղка թերևս մի նրբություն, Թեհրանը ի վերջո Հյանալիա պատկերացնում, որ այդ Միչանսկի մի օղակը Վրաստանը ողջերել է Եվրո-Ատլանտյան ինտեգրացիայի ցուց և դա թերևս անշրջելի է։ Համենայն դեպս ներկայիս ռացիոնալ դիտարկումների համատեքստում պատկերացնելով դա, թե Թեհրանը այդ ուhandերց խոսում է Միչանսկի մասին։ Եվ քննարկում հարցեր ՆԱՏՕ-ի անդամ Հունաստանի, ԵՄ-ի անդամ Բուլղարիայի հետ։ Սրանք նշանային հանգամանքներ են, որոնք հակասում են մեզանում ձևավորած որոշակի կարծրատիպերի։ Չնայած ներկայումս Միջուկային ծրագրով ԱՄՆ-ի հետ լարվածությունը, Թեհրանը այդուհանդերձ մի կողմից սկսել է բանակցել ԱՄՆ նոր վարչակազմի հետ, և Վիեննայում օրեր ցեղի է ունեցել բանակցության երկրորդ փուլը։ Մյուս կողմից Online համատեքստում Իրանը դիտարկում է ռեգիոնալ բազմազան Island Trank-ների հնարավորությունը, որպես ողջախող պետություն։ Իսկ Պարսից ծոց Սեֆ ծոց միջանցքը Իրանի համար Island Trank-ային ոչ միայն տնտեսական, այլև աշխարհակաղակական հանգամանք է։ Արևմուտքի հետ հարաբերության ղեկավարման հերանգարի համատեքստում։ Եվ այժմ փորձենք ապակերասնել, թե ինչ դեր է տանում Սյունիկը այդ համապատկերում։ Հետևաբար բարձր չէ նաև պատկերացնելը, որ Սյունիքում Հայաստանի ինքնիշխան կառավարումը تیرախային է ոչ միայն турկական մեծ Թուրանի ռազմավարության դրամբանության բերումով։ Սյունիքում հայկական ինքնիշխան կառավարումը չի բխում նաև Ռուսաստանի ներկայիս ռեկավարության շահից ու պատկերացումներից։ Իհարկե դրանից չի բխում Սյունիքը թուրքերին ողնելը, բայց չի բխում նաև ողնելը ինքնիշխան Հայաստանին որի հետևանքով կարող է իսկապես զարգավորվել շահերի հետաքրիր համադրությամբ գծվող այլ entrankային ռեգիոնալ միջանցք։ Թուրքիայի գերագույն խորհրդատվական խորհրդինստում Էրդողանի գլխավորությամբ քննարկվել են հարցեր՝ կապված նոր սահմանադրության, ինչպես նաև հայոց ցեղասպանության վերաբերյալ մեհադրանկների հետ։ ԱՄՆ նախագահ Ջոբայդենի կողմից ցեղասպանության ճանաչման հավանականությունը ամենաշատը մտահոգել է Թուրքիայի պաշտպանության նախարարը։ Հուլուսի ակարին։ Նա նշել է, որ անցյալ տարի նոեմբերին Հայաստանի և Ադրբեջանի միջև կնքված զինադադարի մասին համաձայնագիրը կարևոր հնարավորությունը տարածաշրջանի երկրների միջև հարաբերությունների նոր աճ ցածելու համար։ Նա հույս է հայտնել, որ Թուրքիայի դաշնակիցները այի թվում ԱՄՆ-ն նույնպես կնպաստեն տարածաշրջանում լարվածության կարգավորմանը եւ չեն փորձի քաղաքականացնել եւ հեղաթյուրել պատմական իրադարձությունները։ Ուլուսիա կար նաև հոդված է գրել Real Clear Defense գайքի համար։ Հայկական հարցը եւ Harbert-ի զեկույցը հոդվածում նա նշել է, որ իր համար առանձնահատուկ նշանակություն ունեն 1915 թվականի իրադարձությունները, մասնավորապես այն պատճառով, որ դա իր դոկտորական աշխատանքի թեման էր։ Harbert-ի ռազմական առաքելությունը Հայաստանի հարցով առաջին համաշխարհային պատերազմից հետո Ամանը նախագահ Վուդրո Վիլսոնը մի շարք խմբավորումների եւ հայկական լոբբի ճնշման տակ գեներալ Հարբերդի գլխավորությամբ հետազոտական պատվիրակությունը օգարել Թուրքիա գրել է հոդվացի ըղինակը Նրա խոսքով գեներալի զեկույցում արկայն փաստեր այն մասին, որ Օսմանյան հայերը հոս չեն մնակվել Թուրքիայի ոչ մի հատվածում, սակայն Աքաราชի խոսում այն մասին, որ հայերը հազարամյակներ շարունակ ապրում են ամբողջ այն տարածքում, որտեղ ստեղծվել է Թուրքիայի հանրապետությունը։ Հարբրտի Զեկույցը կանխել է ամերիկյան մանդատի կամ նույնիսկ գահույթի ստեղծումը, պլուսված Օսմանյան կայսրության տégում հայտարել է Աքարը։ Փաստորեն, Թուրքիայի պաշտպանության նախարարը նշանակվել մի մարդ, որի դոկտորական աշխատանքը վերաբերվում է Թուրքիայի հանրապետության հիմքերին։ 1915 թվականին իրադարձությունների Աքանը ակնարկում է, որ իրենց պետությունը կարող եր չլինել, եթե ԱՄՆ-ին հաջողվեր իրականացնել իրենց մանդատը կամ Վիյուսենի արբիտրաժը։ ԱՄՆ-ի նախագահ Ջո Բայդենը որոշ ZLM-ների կարծիքով պատրաստվում է արտասանել ցեղասպանություն բառը ապրիլի 24-ին։ Եվ Թուրքիան սա անկալում է որպես ուղիղ սպառնալիք իր անվտանգության համար։ Պոլսում համարում են, որ ցեղասպանության ճանաչումը Թուրքիայի հarcում կարգին կարող է ակտուալացնել ամերիկյան մանդատը։ Հիշեցնենք, որ Թուրքիան կոչ է արել ԱՄՆ-ին չխոչընդոտել Կովկասում նոր կարգի ստեղծմանը, որը Հայաստանի ինքնիշխանությունը ոչնչացնելու եւ Հայաստանի տարածքը մասնատելու Ռուսաստանի եւ Թուրքիայի համաձայնությունն է։ Արժանապատիվ խաղաղության մասին խոսողը 20 տարի շարունա Տեր Պետրոսյանին եւ ընդհանուրապես խաղաղության մասին խոսողներին Ղարաբախ հանձնող չեր համարի։ Արժանապատիվ խաղաղության մասին մտածողը Ստեփանակերտից չեր գահասնի Երևան իշխանություն զավթելու, այլ հենց 1997-ին կհամաձայնել խաղաղությանը։ Արժանապատիվ խաղաղության մասին խոսողը 10 տարի իշխանություն ունենալով Ուշկու Միթքի խաղաղություն հաստատելը կլիներ ոչ թե Սեփական գրպանը հարստացնելը։ 10 տարի ժամանակ ունեի։ Ո՞ր է խաղաղությունը։ Այս տեմպով որ շարունակվի շուտով կը բարձվի, որ Լևոն Տեմպետրոսյանը պատերազմի քուսակցությունից է ելել, իսկ Ռոբերտ Քոչարյանը արժանապատիվ խաղաղության։ Չզարմանաք, եթե Մարտը Իրենը համարում Արցախի պատերազմում հaftanakների միակ Տերն ու Տիրակալը, ապա Տեր Պետրոսյանի արժանապատիվ խաղաղություն արտահայտությունն է Իրենով կանի։ Սիրելի հետևորդներ, չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքին եւ տարածել տեսանյութերը։ Ձեր աջակցությունը շատ կարևոր է մեզ համար։ Շնորհակալ ենք, որ հետևում եք մեր ալիքին։ Ստեսություն